Պրակատով իշա ոտնուկ տեսել էի, պրակատով դագաղ անգամ տեսել եմ, պրակատով մեռելի քելեխի սերվիս տեսել էի, բայց պրակատով քահանա, արենդայով քահանա, որ արենդա վերցնեն, բերեն, որ յոթ վերքում պատարակ անցկացնի, չէի տեսել։ Նիկոլ, ասել եմ, տենց լավ չի, Վալբրիզով ավելի էժան քահանա կարաս պատվիրես, որ շրջիկ քահանա պրակատով, որ հետը տանես։ Պատկերացնում եք, Շիրակի թեմի որևէ հոգևորական, ինչքան էլ մի քանի օր առաջ ԱԱՑ-ն գնացել է, ճնշել է, տեռոր է արել, այդքան էլ ճիշտ առողջություն չեն համաձայնվել անցկացնել պատարակ, որտեղ պիտի սղեին, զեղչեին վեհափառի եւ Շիրակի թեմի առաջնորդը եւ Նիկոլ Փաշինյանը լուծումը գտել է, պրակատով քահանա է վերցրել, այո, որ այլ թեմից եւ արենդայով քահանա է վերցրել։